ողջույն, ջինսետաբատ, ջինսեպիջակ, ջինսեվերնաշապիկ, ջինսեգլխարկ ու նույնիսկ պայուսակ, դժվար է պատկերացնել մեր կյանքը առանց այսքան հարմարավետ ու տարածված ջինսերի։ Վիկտորիա Բեքհեմն իր ոճի մասին գրքում գրում է ջինսերի մասին, որ դրանք ժամանակակից կնոջ զգեստապահանի ոչ միայն հիմքն են, այլև ողնաշարն ու կրծքավանդակը, իսկ որոշ կանանց համար նույնիսկ ամբողջական կմախն են հանդիսանում։ Եվ դժվար է չհամաձայնվել նրա հետ, չէ՞ որ այսքան պրակտիկ ունիվերսալ ջինսերը շատ լավ են համադրվում հագուստի տարբեր տարերի հետ, և դժվար է պատկերացնել մեր զգեստապահանը առանց հենց ջինսերի։ Բայց ինչպես էին կանայք նախկինում ապրում առանց ջինսերի, չէ՞ որ այս հրաշք հագուստը դեռևս ոչ շատ վաղու ժամանակներից է հայտնվել մեր զգեստապահաններում։ Եկեք միասին տեսնենք, թե որտեղից է եկել ջինսը։ Ամեն ինչ սկսվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Այո, ինչպես պատկերացնում և ասոցացնում ենք շատերս ջինս հասկացողությունը հենց Ամերիկայի հետ, այդպես էլ եղել է։ Ամեն ինչ սկսվել է 1850 թվականին, բայց արի ուտես, որ ջինսի հեղինակը այնուամենայնիվ ամերիկացի չէ, այլ բավարացի փախստական Լևին Ստրաուսը, ով դենիմից պատրաստված ջինսերը սկսում է վաճառել Սան Ֆրանցիսկոյի ոսկի որոնողներին։ 1873 թվականին մայիսի 20-ին ջինսերը տոնում են իրենց ծննդյան օրը, քանի որ այդ օրը Լևին Ստրաուսին է միանում Յակոբ Դևիսը և նրանք ստանում են կապույտ ջինսեր արտադրելու արտոնագիր։ Մասնագիտությամբ դերցակ Յակոբի խորհրդով սկսում են կատարելագործվել ջինսեր տաբատները և ի հայտ է գալիս բոլորիս հայտնի և մինչև այժմ գոյություն ունեցող Լևիս ընկերությունը։ Հենց այն կտորը, սակայն որից պատրաստում են ջինսերը, դենիմը նույնպես ամերիկյան ծագում չունի, այլ գիտնականները պնդում են, որ այդ կտորի հայրենիքը հանդիսանում է հին աշխարհը, այսինքն Եվրասիան և Աֆրիկան, և ավելի մասնավորապես դենիմ բառը և դենիմ կտորի հայրենիքը համարում են իտալական Գենուա քաղաքը։ Նախորդ դարի 50-ականներին սկսվում է ջինսե բումի դաժամանակաշրջանը։ Ամերիկյան երիտասարդության զգեստապահարանում այս հագուստը դառնում է ապստամբ ոգու մարմնացումը։ Այն ժամանակ դենիմ կրելու համար կարող էին դուրս վտարել նույնիսկ կինոթատրոններից և հասարակական այլ վայրերից։ Ջինսերի ճանաչմանը մեծապես նպաստում է կինոմատոգրաֆիայի վեսթերն ժանրը, որը մեծ տարածում ուներ 70-ականներին, և արդեն 70-ականներին ջինսը սկսում է իր ուրույն տեղը զբաղեցնել զգեստապահարաններում և դադարում է լինել միայն աշխատանքային հագուստ։ Սրա համար էլ մասնավորապես կարող ենք շնորհակալություն հայտնել հիպիներին, այն ժամանակվա տարածված ջինսերից էին բարձր գոտկատեղով կլիոշները։ 1990-ական թվականներին ջինսերը փոքրինչ զիջում են իրենց տեղը և անցնում են երկրորդ պլան, այստեղ մեղավորը լինում են արդեն խաքի հագուստը և զինվորական հագուստները, որոնցով տարվում է այդ ժամանակվա երիտասարդությունը, սակայն ջինսերն իրենց հարյուրամյակը տոնում են բարձրունքին գտնվելով և ներկայումս էլ մեծ վայելում և հանրահայտություն ունեն։ Նորաձև ոճաբանները շատ են հավանում կանացիության այս ատրիբուտը և ամեն տարին նորանոր ու հիանալի հավաքածուներում են այն ընդգրկում և ներկայացնում։ Եկեք տեսնենք, թե այս տարի 2015 թվականի գարուն ամռան հավաքածուների համար ինչ նոր տրենդներ են առաջարկում դիզայներները կապված հենց ջինսերի հետ։ Դասականը իհարկե միշտ էլ նորաձև է և գտնվում է իր բարձրուքում։ Ավանդական երկնագույն կապույտ և մուգ կապույտ ջինսետաբատները շատ կսազեն նրբագեղ կանանց և աղջիկներին, և իհարկե 2015 թվականին շատ հայտնի և նորաձև են սքինի ջինսերը, որոնք հարմար են բարեկազմ և փխրուն կառուցվածք ունեցող աղջիկների և կանանց համար։ Գունավոր ջինսեր։ Գունավոր կտորից պատրաստված ջինսերը նորաձևություն են եկել դեռևս անցած տարվա գարնանից, բայց նորաձև են մնում նաև այս տարի։ Դիզայներները ցուրտ եղանակների համար առաջարկում են մուգ գույնի կտորից պատրաստված ջինսեր, իսկ ահա գարնան և ամռան համար կարող եք կրել բաց գույնից պատրաստված գունավոր ջինսեր հագուստներ։ Կտրտված ջինսեր։ Գարուն ամառ սեզոնի հիտն են հանդիսանում կտրտված ջինսերը։ Դիզայներներն առաջարկում են կոճերից վեր կամ ծնկներից ներքև կտրված ջինսեր, որոնք հիանալի տեսք են հաղորդում համադրված բարձրակրում կոշիկների հետ։ Ոճաբաններն առաջարկում են նաև բանան ջինսեր, որպես կարճեցված ջինսերի տեսակ։ Պատրված ջինսեր։ Պատրված ջինսերը ճիշտ է, օգիկ տեսք չեն հաղորդում, բայց նորաձև են մնում նաև այս տարի։ Իդեպ, պատրված կարող են լինել ոչ միայն ջինսե տաբատները, այլ վերնաշապիկները, շորտերը և բաճկոնները։ Եվ խոսելով ջինսե բաճկոնների մասին, նշեմ, որ եկել է ճիշտ ժամանակը նորաձևություն վերադարձնելու նաև ջինսե բաճկոնները։ Նրանք հայտնվել են նորաձևությունում դեռևս 90-ական թվականներին, բայց այնուհետև երկրորդ պլան են մղում և չեն օգտագործում, իսկ հիմա ճիշտ ժամանակն է նրանց վերադարձնելու համար։ Ջինսեբաշկոնները կարելի է համադրել ինչպես սպորտային շապիկների և ջինսետաբատների հետ, այնպես էլ երեկոյան զգեստի, ինչպես նաև ամառային թեթև բլուզների հետ։ Ընտրությունը այս դեպքում մեծ է։
կրկնակի ջինսե կտոր։ Դիզայներներն առաջարկում են կրկնակի ջինսե կտորով հագուստներ, թարմ եւ ժամանակակից, բայց նախապատվությունը այս տեսակին կարող են տալ միայն համարձակները։ Ինչպես տեսանք, ջինսերը շատ ակտուալ եւ բազմազան են։ Եվ հետաքրքիր է, մենք ապրում ենք այնպիսի ժամանակաշրջանում, երբ նորաձև է ամեն ինչ. սկինի, կլյոշ, բարձր գոտկատեղով, ցածր գոտկատեղով, գունավոր, պրինտով եւ հասարակ ուղղակի ջինսեր։ Իհարկե հեշտ չէ եւ դժվար է կողմնորոշվել այսպիսի բազմազանության մեջ, բայց եթե մենք նախապատվությունը տանք մեր ճաշակին եւ կազմվածքի յուրահատկությանը, ապա շատ հեշտ կլինի կողմնորոշվելը եւ շատ հիանալի համադրություններ կարող ենք ստանալ։ Կհանդիպենք։